Ռուսաստանի վերաբերյալ հետաքննությունը շարունակվում է մնալ այսօրվա ամերիկյան քաղաքական կյանքի կարևոր հարցերից մեկը։ Հիշեցնենք, որ 2017 թվականի հունվարին ամերիկյան հատուկ ծառայությունները եզրակացրեցին, որ Ռուսաստանը ներգրաված է եղել 2016 թվականի ընտրություններին, նպաստելով նախագահ Թրամփին։ Մայիսին Ռոբերտ Մյուլերը գլխավորեց հատուկ հետաքննությունը այս հարցի շուրջ։ Նախագահ Թրամփն իր հերթին այս հետաքննությունը անվանել է վհուկների որս։ Հունիսին այս հարցի վերաբերյալ ընտրողների ժողովրդավարական հիմնադրամը հրապարակեց զեկույց, ու նշվում է, որ Թրամփի կողմնակիցների մեծ մասը հետաքննությունը համարում է անարդար, սակայն ամերիկացիների մոտ կեսը հավատացած է հետաքննության արդար ընթացքին։ People generally think that Մարտիկ կարծում են, որ հետաքննությունն արդար է ընթանում, ու եթե մեղադրանքները հաստատվեն, ապա դրանք չափազանց լուրջ են։ Նրանք կարծում են նաև, որ նախագահը չպետք է որևէ ձև միջամտի հետաքննությանը։ Ներառյալ Մյուլերին պաշտոնից հեռացնելու հարցը։ Սակայն հանրապետական կուսակցությունն աստիճանաբար կորցնում է իր համբերությունն այս հարցում։ If you have evidence of wrongdoing by any member Եթե կամ փաստեր Թրամփի թիմի անդամների կողմից որևէ խախտումներ իրականացնելու մասին, ապա ներկայացրեք դրանք։ Եթե ունեք ապացույցներ, որ նախագահը դիմել է անօրինական գործողությունների, ներկայացրեք դրանք ամերիկյան ժողովրդին։ Իսկ այդ ընթացքում նախատեսվում է Պուտին-Թրամփ հանդիպումը, որը կկայանա հուլիսի 16-ին Հելսինկիում։ Սպիտակ տունը հայտնում է, որ նախագահ Թրամփը կօգտագործի այս հնարավորությունը և ռուսական կողմին պատասխանատվության կանչի վերջինիս ապակառուցողական գործունեության համար։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։